Դեկտեմբերի 8-ին ժամը 17-ին Փարիզի հանրահայտ Գավոսրահում Մուրադ Ամիրխանյանը ներկայացնում է Բացառիկ համերգային ծրագիր՝ նվիրված Հայաստանում 1988 թվականին տեղի ունեցած աղետալի երկրաշարժի 25-ամյա տարելիցին։ Շնորհակալություն Ֆրանսիա, Հայաստանը միշտ կհիշի խորագրով։ Դասական համերգի մասնակցում են միջազգային ճանաչում ունեցող հայ և ֆրանսիացի տաղանդավոր արտիստներ՝ բաս բարիտոն Մուրադ Ամիրխանյան, Փարիզի օպերային թատրոնի երգչուհի սոպրանո Կարոլին Դյումա, ջութակահար Ռոբերտ Ստեփանյան, Ջութակահար Դոմինիկ դե Վիլյանկուր, դաշնակահար Աշոտ Խաչատուրյան։ Առաջին անգամ 25 տարի անց կցուցադրվեն Սերժ Ավետիքյանի և Լևոն Մինասյանի «Լյուսք Էտերնա» և «Տերա Էմոտա» ֆիլմ պոեմները, որոնք նկարանվել են Գյումրիում երկրաշարժի օրը և 10 տարի անց։ Ֆիլմերը կներկայացնեն հենց իրենց հեղինակները։ Բացման խոսքով հանդես կգա հայագետ Ժան-Պյեր Մայեն։ Համերգի ժամանակ կնչեն Ֆորեի, Ֆրանկի, Կաչինի, Բիզեի, ինչպես նաև Եկմալյանի, Կոմիտասի, Սպենդիարյանի, Աբրահամյանի, Բաղդասարյանի և այլոց ստեղծագործություններ։ Դեկտեմբերի 8-ին ժամը 17-ին Փարիզի Գավո սրահում։